ինչի՞ չես անում, արա։ Ես ասնում եմ ժողովրդի կողմը։ Գեցես, Ազիկ, մեր շարքերին միասնություն ապել։ Այդ ժամանակ Վարդանը կկատարի մեր բոլոր պահանջները։ Պահանջներ? Ինչ պահանջներ? Արամիկի Պերիրովի փողի բարձրացում մինիմում 2 անգամ։ 40 ժամյա աշխատանքային շապատ, աշխատավարձի 30% բարձրացում։ Սեքս շապատը 3 անգամ առանց նախապայմանների։ Ես մամայ մասին խոս չկար, հա? Պաստորեն մաման ուղակի քաղաքական պատրվակ էր։ Ես պայմանները կատարելուց հետո նոր կանդրադառնանք մամային։ Դե որը տենց է, ես հենց հիմա հրաժարական եմ տալի, ուտենամ դու Ազիկ, ոնց ես Արամիկի Պերերևի փողը տալու, դու ոնց ես քո աշխատավարձը ստանալու, Ջեմա, ու ոնց եմ ես քեզանից զզվում։ Պաստորեն, ես դառնում եմ ժամանակավոր պաշտոնակատար, ժպը։ Իմ իմանալով դու սրախ կյանքել ժպը ես եղել։ Կատակելու ժամանակը չէ, Ջեմա, ստեղծված իրավիճակում ժամանակավոր պաշտոնակատար կարող եմ լինել միայն ես, քանի որ ես ընտանիքի երկրորդ դեմքն եմ։ Պաստորեն, դու ես կատարելու մեր պահանջները։ Ազիկը շաբաթական 3 անգամ Ազիկի հետ։ Ես հեռանում եմ քաղաքականությունից։ Իմ պահանջներին ի՞նչ կասես, Ազիկ։ Դա անհնար է, Ջեմա, ես չեմ կարող ստանալով 60,000 դրամ քեզ 80,000 վճարել։ Եվ հաշվի առնելով այն փաստը, որ ես կարող եմ լիակատար քեզ փոխարինել, ես գնալու եմ ծայրահեղ քայլի, ժամանակավորապես ազատելու եմ քեզ քո զբաղեցրած պաշտոնից։ Թու, ասատո Ջեմա, քեզ պետք էր 1000 տարի ես սոֆաների հեղափոխությունը։